Okay, ora devo mai si sens che danem. E si sens che lì. Tak. Lav de inchi masinei. Uzum esor khosai. Es verches mama shat hetakirkir haytnagortsutsun aretsi, hens nuyn es khaghi het kapvats. Ինքն համ ես մի քիչ հաճելիորեն զարմացա, համ զգացի, որ ես կարիք կա դրա մասին խոսալու, որտեվ իրականում ինքը շատ օգտակար բան է, որ ես դեվելոպերները կամ ընդհանրապես չոր տարբեր մասնագիտություններով զբաղվողները իմանան, դա համար ասեցի ձեր հետ կիսվեմ, բայց ուզում եմ այդ ամեն ինչը հերթականությունով անեմ. Ուրեմն ոնց Հարց մի հատ առաք հարց, զապիսը միացրած է էկրանի։ Զապիսը հլը մի վարկյան մի հատ։ Հա, իմ մոտ միացրած է։ Okay. Կարա ինչ որ մեկը էլի ձայնագրի, եթե ուզում ա, եթե չէ ես ձայնագրում եմ սենց տենց։ Բայց հենց սկրինս անջատվի, ասեք, որ տենց օդի մեջ չխոսամ էլի։ Ես էլ եմ դրել զապիսի, հուսամ նորմալ։ Okay. Ուրեմն դե գիտեք, որ game art-ը ու game design-ը ես եմ արել։ Դրա մեջ մտնում էր, ասենք թե այս level-ների environment-ի design-ը, թե ոնց որ հենց gameplay element-ը, որը հանդիսանում է puzzle-ները ու իրանց texturing-ը, այս մոդելինգ, տեքստուրինգ, սախ ասետները, դիզայնը, UI, UX, տենց մաներ, մուներ բաներ, ու ինչ-որ մասեր կա, շատերի համար հասկանալի այդի ոնց է տեղի ունեցել, ու սկսեմ գեյմ արտից, շատ արագ, ու արդեն քիչ-քիչ կխորանամ, ու վերջում ձեզ հաճելի սուրպրիզ է սպասում, նենց որ համբերությամբ լցվեք, հետաքրքիր կլինի։ Ուրեմն ինչ կապված է game art-ի հետ։ Ու ցանկացած խաղի game art, երբ որ անում են, բնականաբար այդ ամեն ինչ անում է մարդ, որը ասենք ինչ-որ դիզայների կրթություն ունի, իհարկե դիզայն ասածը շատ մեծ ոլորտ է, շատ տարբեր ասպեկտներ կարա իր մեջ ներառի, то есть այնտեղ application design, web design առանձին է, interior design առանձին է, տպագրական գրաֆիկա, դիզայն առանձին բաժինա, ու տենց լիքը-լիքը բլոգեր կան, էլի, ասենք գեյմինգի մեջ ուրիշ ձև է, կինո ինդուստրիայում մեծ սպեց էֆեկտներ, վիժուալ էֆեկտս, էդ էլ է դիզայն, ու տենց շատ-շատ խորն է, ու ամեն մեկը էլի իր մեջ ճյուղավորումներ ունի, կախված մասշտաբներից, այնտեղ մասնագետների, ասենք, ներգրավվածությունն է մեծանում, ինչ որ է, ամեն դեպքում, քանի որ հիմնական իմ ոնց որ մասնագիտականը դիզայներն է, ավելի շատ CG դիզայներ, հա, computer graphics, ավելի հակված տենց 3D-ին, բայց քանի որ տենց բազային եմ սովորել, ես տենց 2D լավ գիտեմ, ինչի աշվին UI UX-ը տենց շատ հեշտ մոտս եղել է, ինչ որ է, ինչ վերաբերվում է environment-ներին, ես միջև շեդոմացիկ անելը, ու կոմերշիալների վրա էլ եմ աշխատել երկար տարիներ, որպես անիմացիոն ռոլիկների, ու այդ ամեն ինչի ընթացքում այն գիտելիքները, որ ինձ պետք է եկել, հիմնականում պետք է եկել ինտերիեր դիզայնի, լուսավորության, տեքստուրինգի, այսինքն այդ սքիլերը, որը տարիների փորձ է եղել իմ մոտ, այսինքն 2004 թվից ես հենց ինտերիերով այդ վաղ բաներ էի անում, տաղավարներ, հեռուստա, այս դիզայն էի անում, ու մենակ չէի անում, քանի որ նոր էի սկսել, ոնց տենց ավակ գործընկեր կար, որը ինչ-որ փորձ ուներ, այդ փորձով կիսվում էր, ես իրան օգնում էի, ու տենց տարբեր պավելոնների դիզայն եմ արել, հետո, այսինքն 3D-ի հնարավորություններից ելնելով, դա ամեն ինչը տեղափոխվել է ինտերիեր դիզայն, երկար տարիներ ճարտարապետների հետ եմ աշխատել, բայց այդ ամեն ինչից բացի առանձին ուսումնասիրել ու սովորել եմ լուսավորությունը,
այսինքն նյութեր ու այդ գիտելիքները խորացնելու համար ավելի շատ, ոչ թե ավելի շատ, այլ իմ գործին առնչվող, այս մտել եմ ֆիզիկայի մեջ, ֆոտոմետրիայի, օպտիկայի, այսինքն այնտեղ առանձին ֆիզիկա ես չեմ սովորել, դպրոցի գիտելիքներն էլ շատ հիմարավարի քանակի են եղել, բայց երբ որ սկսում ես լուսավորություն ուսումնասիրել ու ուզում ես ավելի բարձր որակների հասնես, մանավանդ 2000-ականի սկզբերում, երբ որ ռենդերները այդքան ավտոմատ չէին հաշվում, այս հիմիկվա ռենդերները շատ բան են իրանց վրա վեկալում, ու տենց լուրջ օպտիկայի ու ֆոտոմետրիայի գիտելիք էլ պետք չի, որ լավ ռեզուլտատ ստանաս, բայց մեկ է, եթե հիմա առանց այդ գիտելիքների անես, քո առած աշխատանքը շատ նման է լինելու մնացածին, այս երբ որ դու ինչ-որ առանձին ուզենաս արտիստիկ բաներ անես կամ մի քիչ ուրիշ մակարդակի վրա հանես, մեկ է քեզ ասենք ֆոտոմետրիա, օպտիկա իմանալը ահագին օգնելու է, էլի, բայց այդ ժամանակ այս ռենդերները մի քիչ ուրիշ ձև էին տրվում, դա շատ բաներ պետք է հաշվեր, իմանայր ու ոնց որ սենց տենց ես մի քիչ տենց խորացա այդ ֆիզիկայի ու ֆոտոմետրիայի օպտիկայի մեջ, ինչը ինձ օգնեց ավելի լավ նյութերը հասկանալ, ավելի լավ լուսավորությունը հասկանալ, բացի այդ, այսինքն դիզայնը գումարվեց, գումարվեց նրան, որ ես ֆոտո էի անում, այսինքն մի հատ էլ այդ օպտիկան, այդ դիզայնը կոմպոզիցիան չերս ֆոտոապարատ էի հասկանում, դրան գումարվել էր նաև այն փորձը, որ ես 5 տարի նկարել եմ, այսինքն չոր ու թաց նյութերով, հա, ջրային ներկերով ու ասենք մատիտներով, այդտեղ էլի լույս, տվեր, գույներ ու այդ ամեն ինչը տենց տեղից տեղ էր փոխվում, այսինքն CG-ի մեջ 3D-ով ինչ-որ հայտնաբերությունները տեղափոխվում էր դասական ակադեմիական նկարչության մեջ, նկարչության մեջ գիտելիքը գալիս էր ֆոտոյի մեջ, ֆոտոյի գիտելիքը ընդդեմ, то есть սենց երակողմ այդ ամեն ինչը պատտվում էր ու իրակողմ զարգանում էր այդ ընդհանուր դիզայն ասածը, ու այդ ամեն ինչից ելնելով ինձ թվում է պարզա, որ ինձ դժվարություն չէր լինի ես Shadowmatic-ի ես լևելների ինտերիերի դիզայնը անեի, այստեղ ինչ-որ լևելներ կա, առանձին սկրինշոտերով հիմա տեսնում եք երևի, սանք կոպիտ ասած ինտերիեր դիզայնը, որը ամեն ինտերիեր ինչ-որ մի ոճով, ինչ-որ մի սետինգսով արածա կախված թեմայից, ստեղ ինչ-որ անտիկ շրջան ահա, իր գույներով, իր էսթետիկայով, ստեղ ինչ-որ space թեման է, հա, մի քիչ սենց sci-fi, բայց ոչ շատ ֆուտուրիստիկ, ու տենց ամեն սենց սենյակ էթեն այնք, այս ինչ-որ classroom է, այս չինական տրամադրություն է, ըստ իրանց ավանդական ինչ-որ էլեմենտների, բնականաբար ես ահագին խորացել եմ դե իրանց մոտ ինչ կա, որ դեկորացիան ինչ է նշանակում, այս վանդակները լույսով ինչ է նշանակում, եւ այլն, եւ այլն, այստեղ լիքը էլեմենտ կա, որ ուսումնասիրել եմ կժերից սկսած, արնամենտներից վերջացած, ամեն մեկի իր խորհրդով, որտեվ եթե գիտեք խաղը տենց մի քիչ, չնայած միջև էդ էլ որ անում էի լուրջ էի անում, տենց մտներովս չէր անցնում, որ տենց աուդիտորիա կունենա, այս պայ դրությամբ օրինական user-ները մոտ 10 միլիոն են, անօրինականը երևի մի 3-4 անգամ ավել, եթե ոչ 10 անգամ, բայց այնտենց կոնկրետ data չկա, ու քանի որ ինքը այնտենց համաշխարհային շուկայում էր, իսկ այս չինական level-ը հետո է ավելացել, այս պատասխանատվությունը ես զգում էի, որ պետք է ավելի մանրակրկիտ անեմ, ինչ որ այա ճանապարհը հասկանալ էր, այսինքն արվում էր ուսումնասիրություն, տենց ինչ որ գույներից ու դիզայնից արդեն փորձ կար, ոնց նշեցի այդ տարիներով ինտերիերի հետ աշխատելով, բացի այդ ես մի հատ տեսանյութ ունեի, որտեղ գունատեսությունից էի խոսում, ասում էի ինչ գունային գարմոնիաներ կա, որը ինչի համար է, որտեղ օրինակներ կար նույնիսկ Shadowmatic-ից, որ ինչ որ գարմոնիա կա իմ առած գույների մեջ, հա, լեվելների, իհարկե տեսանյութում էլ էի ասում, հիմա էլ կասեմ, ես այս ամեն ինչ անելուց ընդհանրապես սրա մասին չեմ մտածել, այսինքն ես չեմ դրել այս սխեման ու ստեյց ինչ որ գույներով օգտվել արել, որովհետև այդ արդեն 10 տարի առաջ արել էի ու ինքի մոտ արդեն ավտոմատ է դառնում, ոնց որ ցանկացած մարդ մեքենա քշել
որ սովորում ա, սկզբից տես մտածելով իր ամենի գործողությունը անում ա, հետո վարժվում ա ու կարա կամ հեռախոսով խոսա, կամ մեքենա քշեք, այսինքն այտենց ձեր մոտ ավտոմատ ա դառնում, այտենց էլ իմ մոտ դիզայն ա, ես ընդհանրապես այտենց չեմ մտ, ավ ճիշտ իմ ուղեղը մտածում ա արդեն իրա ունեցած բազայից, հա, այսինքն ես չեմ բարձրաձայնում, գլխիս մեջ մտքեր չկան, էսի սենց անեմ, թե նենց անեմ, ուղղակի նստում անում եմ, ուղեղս ավտոմատ ինքը մտածում անում ա, նենց չի, որ ես չեմ մտածում, ու նույն ձև նենց չի, որ մեր ուղեղը մեքենակշելուց ընդհանրապես չի մտածում, էլ ինքը մտածում ա, ուղղակի արդեն ուրիշ զոնայմ ա մտածում, ձեր օպերատիվ հիշողությունը ազատ ա, ասենք, չգիտեմ, հեռախոսով խոսալու համար։ Ինչ որ այա, հետը տենց, իսկ ինչ վերաբերվում ա այս ֆիգուրաներին, ստեղ մի քիչ արդեն պետք ա ուշադրություն դարձնել, ու շատ բան շատերի համար անհասկանալի ա, ոնց ա սա դարել գեյմպլեյի մի մաս, որտեվ դիզայնը դիզայն, բայց խաղը գիտենք, որ ինքը գեյմպլեյ ա, ու պետք ա իրա կանոնները ունենա, այսինքն ուղղակի ինչ-որ մի բան տալ, մեկի ձեռը բզբզալ, էդի գեյմպլեյ չի դառնա, տեղ պետք ա լինի գեյմ դիզայն, խաղացողին պետք ա պահել այդ խաղի մեջ, անթատ նոր հետաքրքրություններ տալ, պետք ա ինքը այդ հետաքրքրությունները լուծի կամ հաղթարի, ստանա բավականություն, հա, որ մոտը ցանկություն առաջանա, ինքը նորից շարունակի ու խաղա, ու ստեղ արդեն լիքը հարցեր էր առաջանում, որովհետև խաղը ընդհանրապես նման չի ոչ մի խաղին, ճիշտ ա, puzzle ժանրը ինքը իրանով ընդհանուր տենց ավելի շատ մտավոր խաղ ա, այսինքն լոգիկա ա աշխատում, ինչ-որ խնդիր կա, կամ ինչ-որ բան ա մասնատված պետք ա հավաքես, կամ պետք ա ֆորմա ստանաս, այսինքն ուղեղից նույն տեսակի գործողություն ա պահանջվում, եթե դասական puzzle-ը վերցնենք, հա, ինչ-որ գեամետրիայով, նույն տետրիսը, հա, ինքն էլ ա puzzle, այսինքն պետք ա տարբեր ֆիգուրաներով հավասար, ասենք, շարքեր փագել, կամ հենց այն կտորներով puzzle-ը դասական, որ որպես board game էլ ինքը կա, տեղել էլի ինչ-որ պատկեր կա, դու պետք ա հավաքես, կամ ինչ-որ ջարդած կտորներ են, պետք ա իրանց իրար կպցնես, մի բան ստանաս, այսինքն ինչ-որ կա խնդիր, հա, պարզ ինտելեկտուալ օբյեկտներ են, որոնցով պետք ա հավաքես բարդ ինտելեկտուալ օբյեկտը, ու հենց այդ իմ ասածը, պարզից հավաքել բարդ, դա դասական ուղեղի մտածողությունն ա, այսինքն մենք ինչ էլ չանենք, մեր ուղեղը հենց այտենց էլ աշխատում է, այդի ֆունդամենտն ա մեր մտածողության, ու հենց puzzle-ը ինքը անմիջապես մեր մտածողության հետ ա կապված, ուղղակի շեդոմատիկի դեպքում, եթե ես ասեցի նույն ասենք այդ դիզայնը, ինտերիերի ու գունային այդ լուծումները, այս որտեից այն տրվել, որտեղ ձեռք բերել այդ գիտելիքը, հա, իմ դիզայներական կրթությունից, ապա ստեղ մի քիչ ոնց էր հայտնի չի, ոնց է այդ ամեն ինչը դարել, պարզ է նկարել ես այքնները, այդ ոնց որ գրաֆիկ դիզայնից է եկել, տո ես ինչ-որ ստիլիզացրած լոգոներ և այլն և այլն, բայց ես ամեն ինչը ստիլիզացվել է ըստ գեյմ մեխանիկայի, ես նենց ստեղ հիմա սաղ լևելների ոնց որ բանն եմ ձեզ ցույց տալիս, ինչեր կան, ամեն մեկը մի թեմա է, ստեղ ոնց որ թեմայի անունն ա գրած, ու ինչա հավաքվելու դրանց նկարներն են, այստեղ ինչ-որ չափի ստիլիզացրած ա, այսինքն բարձր դետալիզացիա չկա, ու կան բաներ, որոնք բարձր դետալիզացիա ունեն, ոնց որ ես վիշապն ա, կամ ասենք ես ձյամփաթիլն ա, բայց կան նաև սենց պարզ ֆորմաներ, ու ես արդեն իմանալով իմ մոտ ինչ բարդություն ա տեղի ունենալու, ըստ դրանց ընտրել եմ ինչ-որ ֆորմաներ, որտեղ ինչ-որ ֆորմաներ կա իրանցից, իրանց պոտենցիալը շատ ա ավելի բարդ գեյմ մեխանիկա սարքել, ինչ-որ ֆորմաներ կա իրանց պոտենցիալը ցածր ա, ցածր ա ասենք էսթետիկայի առումով, բարդության առումով, ու կախված այդ ամենից ես ինչ-որ խումբ, ինչ-որ տեսակի մշակումներ արել եմ պարզ լևելների համար, ինչ-որ տեսակի մշակումներ արել եմ բարդ լևելների համար, բայց ասեմ, ինչ-որ կոնկրետ լոգիկայով եմ շարժվել, որը այդ պահին մի տեսակ իմ մոտ ինտուիտիվ էր, բայց այդ ինտուիտիվը կարիք ունի մեկնաբանության, որը ես հիմա կանեմ, ուրեմն ստեղ տրիդենտենում եք, հա, բոլորիդ մոտ տերևում ա,
Մեկ մեկ ձեն հանեք, որ իմանամ չեմ անջատվել էլի կապի մեջից։ Այո։ Okay. Ուրեմն գիտեք, եստեղ տեքստուրա բան սաղ հանել եմ մոտ ուղակի սենց պարս գեյմպլեյն ա թողած, որ ուրիշ բանի վրա չշեղվենք էլի։ Ուրեմն ինչ են իրանից ներկայացնում այս ֆորմաները։ Նու բնականաբար ես ոնց նոր ցույց տվեցի, սկզբից եղել ա ինչ պետք ա վերջում ունենանք, հա, այդ կերպարները, տենց ստիլիզացրած, դրանից հետո նոր ես հավաքել եմ puzzle-ը։ Ու երբ որ ինձ հարցնում էին, ոնց ես այդքանը հավաքել, ես այդ նույն ձև ասում եմ, ասում եմ, սկզբից գծել եմ shape-երը, ինչ պետք ա ստանամ, հետո ըստ դրա արել եմ եռաչափը, սա մի հատ ուրիշ բան բացեմ, ու կարծես թե ես էլ ուրիշ ասելու բան չունեի, այս հարցում են ոնց ես արել, ասեմ սենց եմ արել, բայց այդ պատասխանը ոչ մեկին, ոչ տաք, ոչ սառը, այսինքն դրա հիման վրա ոչ մեկ ինչ-որ կարողություն չէր կարա ձեռք բերեր, ես ինքս էլ այս չէի հասկանում ոնց ա պետք ասել, ոնց այս ամեն ինչը ստեղծվել, որովհետև եթե սենց նայենք, կարելի ա վերցնել ցանկացած բան ու այնտեղ ինչ-որ ծավալ հավաքել, ու տենց եթե հավաքես 70 հատ, կունենաս, ասենք, քո ամբողջ գեյմպլեյը, բայց ոնց որ մի քիչ առաջ ասեցի, խաղալու համար դա բավարար չի, որովհետև մարդ պետք ա զգա, որ իր մոտ ինչ-որ մի բան ստացվում ա, ինքը զարգանում ա, խնդիրը անընդհատ փոխվում ա, խնդիրը անընդհատ բարդանում ա, ու ես պետք ա խաղացողին այդ ամենով ապահովեի, այսինքն ես չէի կարող ուղղակի վերցնել ինչ-որ նապաստակ մարդ կամ ինչ-որ բաժակ, հա, սիլուետ, ու դրանով սենց մի բան սարքեի, ասեի, դա էսի գեյմպլեյ ա, վերցրեք, խաղացեք։ Մեր խաղից հետո տենց շատ կրկնօրինակներ դուրս եկան, ա իրանց մոտ այդ խնդիրը կար, իրանց մոտ տես ընդհանրապես հասկանալի չէր այդ learning curve-ը, բաբշե կա թե չկա, կամ ինչ իրանից ներկայացնում հեշտ կամ դժվար բանը, այսինքն եթե մի բան շատ խճճած ա, այդ դժվար ա թե չէ, լուրջ հարցի տակ էր էլի։ Ու ես տեղ իմ մոտ ձեզ ցույց կտամ, որ ինչով ա պայմանավորված այս puzzle-ների հեշտ ու դժվարը, ինչ ա դրանց հետևում իրականում թաքնված։ Այս ինչը հիմա ես ձեզ ցույց եմ տալիս, այս ամենապարզ առաջի level-ներից ա, ստեղ ինձ մոտ 8 բարդության ստացվեց, որ ես իմ համար բաժանեցի, այս վերջերս, թե ինչ բարդության գեամետրիաներ կան ու իրանք իրարից ինչով են տարբերվում, որտեվ դա շատ կարևոր գեյմ դիզայնի մի մասն ա, առանց դրա այս խաղը ուղղակի խաղ չէր լինի, էլի կլինի ինչ-որ սիրուն բան, որը հա լավ գրաֆիկա ունի, ինչ-որ հաճելի ա պտտվում, то есть տեխնիկապես նորմալ ա, բայց խաղ մեջը չէր լինի։ Այս մի հատ անոթ սենց օբյեկտ ա, որը հիմա տեսնում եք իրանից որպես գեամետրիա ինչ ա ներկայացնում, ու այս թեյնիկա, որը սենց ինչ-որ ռակուսներից, մեզ ուրիշ ոչ մի բան չի հիշացնում, այնտեղ երկու հատ բան կա վերևը թողած, որ ինչ-որ լոգիկայից հետո իրար կպնում են, մի խոսքով շատ բարդ բան չի լինի, եսի կարելի ասել առաջի բարդության level-ներն ա, որը խաղացողը հլը պետք ա ծանոթանա մեխանիկայի հետ, որովհետև ինքը ստանդարտ մեխանիկա չէր, այնտեղ եռաչափ, то есть պտույտներ պետք ա աներ, ու մի անգամից ինչ-որ բարդ բան տալ խաղացողին, դա շատ սխալ կլներ, համ ինքը պետք ա ծանոթանա gameplay-ի հետ, որտեվ ոնց արդեն ասացի, տենց բան ինչև է, ոչ մեկ չէր խաղացել, ամեն ոնց որ առիթ ա, որ ծանոթանա, համ տենց գրաֆիկային ուշադրություն դարձնի, եւ այլն, ու տենց ստեղ էլի ոնց որ պարս օբյեկտներ կային, ես այս արդեն կարատեիստ ա, որը էլի սենց ինչ-որ անհասկանալի բան ա, այսինքն ամեն տեղից ինքը անհասկանալի զիբիլ ա, ինչ-որ տեղ կա ինքը հավաքվում ա իրար գլխի ու ինչ-որ մի բան մարդում հիշացնում ա, հետո պարզա սենց չէի կարող անվերջ սարքեի, պետք էր արդեն մի քիչ բարդացնել, ինչ-որ ժամանակ հետո ինձ մոտ այդ ամեն ինչը բաժանվում ա երկու մասի, ինչ ա իրանից ներկայացնում այդ երկու մասը,
երկու կտոր, որը հավաքում դառնում է ինչ որ ծանոթ օբրազ, ու ստեղ ես կտորներից մեկը, եթե սենց առանձին նայենք, եթե մարդը մենակ ես կտորը հավաքեր, ու նախ ստեղից էլի ոչ մի բան ոչ մեկին չի հիշացնում, մի տեղից է հավաքվում ու հենց հավաքվում է ինչ որ ծանոթ սիլուետ է կատվի։ Տակի կտոր, եթե առանձին մարդ հավաքեր, հնարավոր է, ոչ թե հնարավոր, այլ հենց է մտածած եղել, որ տակի կտորը ոչ մի բան մարդ ուղեղին չի հիշացնում, որովհետև ես շատ անհասկանալի կտոր է, մանավանդ ստեղ կան ինչ որ համաչափություններ, որը հայտնի չի, էսա ճիշտ են։ Իսկ մի կտորը ինքը թողած է, էս տեղա թողած, որ մարդ իդենտիֆիկացնի ինչ որ մի բանի հետ ու ոնց որ հիմք հանդիսանա մյուս կտորը անելուն, ու եթե տեսնում ասենց ամբողջական ծավալ լոգիկայով, ասենք էս կամ էս, էս այդքան հավանականություն չկա, որ իրան ելնի, քան ասենք սենց ավելի ծավալուն կտոր։ Նույնը ստեղ, տեղ էլի, եթե իրարից սենց հերվացնեմ, հա, ինքը ինչ-որ կենթանի է, որը ոնց էլ ինչ էլի մարդ իրա կյանքում տեսած կլինի, հա, ինչ-որ ոտեր են, հնարավոր է մարդ սկզբից ոտերը սենց փորձի հավաքի, ես մի քիչ ավելի ոնց որ բարդ եմ հավաքել, քան նախորդ կատուն, որտեվ ստեղ մարդը կարար լիքը ուրիշ տեղեր գնար ու փորձեր սրանից սենց ինչ-որ լոյս հավաքեր, ինչ-ենք եթե սենց բերեմ, ճիշտ է մի քիչ տձև ալինելու, բայց իրանից ինչ-որ մի բան կարա հիշացնի, էլի, բայց, ովշեմ, կախված ասենք մարդու պատկերացումներից, այսինքն ստեղ տեղա թողած, որ մի քանի բան մարդու մտքով անցնի, որտեղ ընդհանրապես մարդու մտածողությունը ոնց է, մենք ցանկացած բան հասկանում ենք ուրիշ բաների միջոցով, այսինքն եթե ինչ-որ բան մեզ ցույց են տալիս, մենք իրան ասոցացնում ենք այն գիտելիքների ու այն հավաքած բազայի հետ, ինչը մենք ստացել ենք տարբեր բաներից, ու եթե տեսնում ենք ինչ-որ նմանություն կա, ինչ-որ մի կամ երկու կրիտերիայով բռնում է, մենք փորձում ենք արդեն դրա շուրջ հավաքել ու փորձել հասկանալ ինչա մեր դեմ խնդիր դրած, դա չի վերաբերվում վիզուալին, ցանկացած մտքային ու հաշվարկային գործողություններն էլ են տենց արվում, հա, ստեղ էլի ոնց որ նույն բարդության մեջ, այսինքն երկրորդ կատեգորիայի բարդության մեջ սենց խնդիրներ էլ կար, ստեղ էլի ոնց որ կիսած է երկու մասի, երկու լոգիկայով ինչ որ կտոր են, որոնց մեջ ինչ որ սենց փականինման բանա թողած, որ եթե ինչ որ ստրուկտուրա մարդը գտնի, նույն ստրուկտուրան ընդեղ հայտնաբերի ու փորձի իրար մի ձև մոտեցնել, դրանից հետո ես արդեն կենթանիներին ոչ թե կիսել էի վերև ներքև, ու ստեղ էլ ա մի քիչ ճիշտ ասած վերև ներքև կիսած, բայց տես մարդը սովորեր, որ ասենք մինչև տորսը վերևի մասը ուրիշ ձև էր, տորսից ներքև ուրիշ ձև էր, ու քանի որ ոնց դասական գեյմ դիզայնը ու ըստ ինձ էլի, որ ասեմ տենց ինչ որ միտեղ կարդացել եմ, սուտ կլինի, զուտ ասենք ին վերլուծություններով, պետք է ինչ որ մի ժամանակ մարդուն սովորացնես ինչ որ մի բանի ու զգաս, երբ ինքը դա սովորել վարժանում ու քիչ-քիչ դա փոխես, որ իրա մոտ անընդհատ հետաքրքրասիրությունը մնա ու ինքը զգա, որ այտես ինքը չի սովորել մի բան ու արդեն սենց ձեռի հետ ուղակի թերթում է, դա շատ-շատ կարևոր է եղել։ Դրա համար օրինակ ես կապիկի դեպքում տեսեք, արդեն ոչ թե մեջտեղից է կիսած, այլ սենց է կիսած, ու ասեմ ձեզ, որ ես վերևի մասը ոչ մի ձև արդեն դեմք չի հիշացնում, հա, այս ներքևի մասը ինչ որ զգում ես, որ ձեռներ, ոտեր, այն ինչ որ մի բանի, բայց ես վերևի մասը իրանից արդեն բարդություն ա ներկայացնում, այսինքն համ ինքը կիսած ա ուրիշ ձև, համ մի քիչ իրա լոգիկան ա ստեղ փոխվում։ Ես իհարկե բոլոր ֆորմեքը չեմ հասցնի ցուստամ, իմաստ էլ չկա, ես ամեն մի էտապի, ամեն մի ոնց որ դժվարության էտապի ֆորմայից մի քանի բան ցույց կտամ ու վերջում մի հատ հետաքրքիր տեղ կտանեմ ես ամեն ինչը։ Ստեղ արդեն գալիս է երրորդ բարդությունը, այդ գալիս է արդեն առարկայական ֆորմաները, խեմ ես առանձնացրել բարդությունով
առարկայական ավելի բարձ սարքել, քան կենթանականը, որովհետև մենք ավելի շատ վարժված ենք մարդ ու կենթանի տենալու ճանաչել, ու մեր ուղեղի մեջ էս տենց face detector-ը դրած, ու то есть մեր մոտ առաջնային պրիորիտետը էտի ճանաչել մեր տեսակ, մեր տեսակը, հա, որ դու իմանաս ենի մարդա, քո սոցիումիցա ու կենթանական աշխարհը ճանաչես, դրա համար ոնց որ ավելի շատ պրիորիտետ ունի։ Հետո նոր արդեն այն առարկայականն է, որը то есть էվալյուացիայով մենք իրան վերջերս ենք սովորել արդեն իդենտիֆիկացնել, չնայած անկախ էվալյուացիայից մարդը երբ որ ծնվում է, ինքը sense տենց այդ ամենից է ծանոթանում է, ու ավելի քիչ հավանականություն կա, որ ինքը ինչ-որ մի բան տեսնի, առարկաների մեջ ասոցացնի, հասկանա ինչա, քան մարդու դեմք կամ կենթանի։ Ուստեղ արդեն ինքը լրիվ ուրիշ ձև է կիսած, այս կտորները առանձին ինքը իրանով ոչ մի բան չի հիշացնի մարդուն, բացի նայած որ ինչ-որ լոգիկա կլինի իրանց մեջ, որով մարդը փորձելու է то есть ընդհանրություն գտնի ու իրար միացնի։ Այս տեսակ մի քանի բան էլ կա, այստեղ օրինակ կենթանի է, բայց ես շատ խորամանկ ձևի եմ իրան կիսել, էլի ոչ թե վերև ներքև եմ արել, այլ կիսել եմ սենց, բացի դրանից իրա ծավալը նենց եմ արել, որ կողքից ինքը տարբեր մասա ունենա, ու այստեղ այս teddy bear-ը, հա, շատ ավելի դժվար էին մարդիկ հավաքում, քան սայնց առաջ ձեզ ինչ ցույց տվեցի։ Ընդհանրապես հիմա ես այն հերթականությունով եմ բացելու, որով հենց հեշտից դժվար գնացել է, ու սենց իրար հետ վերելուցելով հիմա նայելու ենք, էլի, ասենք ինչ հա տեղի ունեցել, որ մարդու ուղեղի համար սա ավելի բարդ խնդիր է հանդիսացել։ Սրանից հետո, կամ սրան նման ավելի ճիշտ, teddy bear, dino, սա է եղել, էլի ստիլիզացրած խաղալիք է, որը առանձին կտորները ոչ մի բան չեն հիշացնում, ուստեղ մի ստեփ ավելի բարդացել է, որովհետև ստեղ ինչ-որ անց կա բացվել, այսինքն միջև այդ մարդը սովորել, որ այսինքն ես սովորացրել էի նրան, որ եթե մի բան հավաքվում դառնում է մասա առանց ծակերի, այդ նշանակում է քո վերջնական լուծմանը մոտ է, բայց ես դեռ այսպես անցկեր էի թողել ու փորձել էի ինչ-որ մի բանի մոտավոր դեմք հիշացնող բան թողեի, որ մարդը ասենք այդ ինչ-որ աչք կնճից, то есть այն կենթանական բանից հետո ինքը մի քիչ ուրիշ տեղ գնա, բացի այդ էս ֆորման արդեն տեսեք մեջը անցկեր ունի, ու ինքը ոչ մի ռակուրսից, թեկուզ իր ճիշտ ռակուրսից ամբողջական ծավալ չի հավաքվում, մեջը փուճ է մնում, էս արդեն ոնց որ մարդ ուղեղին սիգնալ է, որ այն ինչը դու անում էիր, որ օքեյ է, ստեղ էլ է տենց չի, իրան ստիպելով, որ իր ուղեղը նոր ձևով փորձի վերլուծի, թե ինքը ինչա տեսնում։ Դրանից հետո ստեղ sense բաներ կար, որը տիկնիկ էր, ու նույնպես առանձին կտորները ստեղ արդեն մարդու դեմք չեն հիշացնում, ստեղ պոչիկներ է, բայց շատ չէի խճճել, այսինքն այս կողքերից ոչ մի օրինաչափություն դեռ չեմ պահել, նույնչոր ֆորմաներ կա, որ sense համընկնում է, թեթև, բայց ասեմ շատ թեթև, ու ոչ մի կոնկրետ բանի նամյոք ես չէի տալիս։ Այս էլ էլի մի քիչ ավելի բարդ խնդիր, ու քանի որ էլի առանձին կտորները ստեղ ոչ մի բան չեն հիշացնում, ու ամեն մեկը չի, որ այս ստիլիստիկայով խաղալիք շոքե քարշ կարա ճանաչի, ստեղ զուտ ինչ-որ կտորների համընկնումներ է, որը ինչ-որ ժամանակ է պետք, որ մարդ տարբեր բաներ փորձի չստանա ու ինչ-որ համաչափություն գտնի, բայց այս էլ է մի քիչ էլի ավելի բարդ խնդիր նախորդների համեմատ։ Ես մի քիչ էլ ա բարթանում, ստեղ ընդհանրապես նույնիսկ ֆորմաները ամբողջական չեն, ու եթե սենց առանձին իրանց օթի մեջ պտտեմ, իրանք շատ անհասկանալի սենց գծեր են, որը ոչ մի ձև, ոչ մի բան չի հիշացնում, այսինքն այս ռակուրսին թեկուս մարդ կանգնասնի, ինքը էլի կարող է գլխի չընկնի, ու էսի ձիու հետևի մասն ա, մենակ ես մի կտորից էլի, բայց երկար պտտելուց հետո, եթե համընկնի sense ու տեսեք արդեն
ականջը կոնկրետ շատ քիչ անկյան տակ է երևում, այս բավականին բարդոտ է նախորդներին համեմատած։ Ուստեղ գալիս է հաջորդ ոնց որ բարդությունը, ուստեղ արդեն ոչ ավան, այս ռետրո թեմայից է, ուստեղ օրինաչափությունները մի քանի հատ եմ արել, այսինքն բացի իր ռակուրսից, ուստեղ մարդը կարա ուրիշ օրինաչափություն գտնի, օրինակ տենա այս օղակները, որ բերմա սենց ինչ-որ ֆորմա է դառնում ու ավտոմատ այս իր ուղեղը ինչ-որ մի բանի հավաքվելու սիգնալ է ստանում ու իրան թվում է ինչ-որ մի բան ինքը գթել է, նույնն էլ այս կտորի մեջ կա, որտեղ նախորդների մեջ սենց բան չկա, իսկ դե տեսեք արդեն օրինաչափություններ կա, նույնիսկ մի քանի ռակուրսից, այսինքն ստեղից է մարդը կլոր բան գտնում, ստեղից է կլոր բան գտնում, ստեղից է կլոր բան գտնում ու իր մոտ հարց է, այսինքն որ կլորն է իրամոտ ճիշտ, հետո միշտ չի, որ մարդը հավաքելուց հենց այս ձևով աստան, այս նույն բան ինքը կարա հավաքի գլխի մեջ, ու դուք եթե սենց նայեք, ձեզ սա մեքենա հաստատ չի հիշացնի, նույնն էլ այս կտորը, ասենք, կարա կլրիվ ուրիշ ձև ստանաք, ճիշտ է, հավանականության ֆակտոր կա, որ կարողա դուք ստանաք հենց այն դիրքով, որը ինքը ճիշտ հավաքվելու է, ու դա ձեզ կհուշի, դրա համար, ասենք, նույն կոպիտ ասես մտավոր ունակություններով մարդիկ, եթե երկու հոգի խաղան, մեկի մոտ կարա շուտ ստացվի մեկին ուշ, զուտ պատահականության սկզբունքով, այլ ոչ թե մեկը շատ լավ պատկերացնում տենմա, մյուսը չէ, դու ուղղակի իրա դիրքն էլ հարցալուծում։ Բայց ստեղից հետո նորից ես փորձել եմ ուղեղի նոր սիգնալներ տալ, նոր խնդիրներ տալ, միջև այդ մարդը սովորեր, որ երկու առանձին կտոր ինքը հավաքում է, միացնում է իրար ու ստանում է մի հատ ամբողջական մի բան, անկախ նրանից ինքը կողքից ինչ ձև կերևա ու ոնց։ Եթե տենակ այս կամերան իրար մեջ պետք է մտցնի, այսինքն եթե ես սենց իրարից հեռացնեմ, այս իրանց ճիշտ դիրքն է, մարդը այս դիրքը հավաքելով ոչ մի ձև հնի մտածելակերպով չի կարա հասկանա, որ իրա մոտ ինչ-որ մի բան ստացվել է, բացի այդ ստեղ լիքը օրինաչափություններ կա, այսինքն հավաքված ծավալի տեսքով սենց բան ենք մենք տեսնում, սենց բան ենք տեսնում, նայեք ստեղ գալիս է ու ինչ-որ կիսակլոր է հավաքվում, որը էլի ուղեղը սիգնալ է ստանում, որ դու ինչ-որ համաչափություն գտել ես, ճիշտ է հայտնի չի ինչ, բայց սրանք համաչափություններ են ու այս կարելի ասել որպես երկու կտորանոց ամենաբարդերից է, որտեվ իրա լոգիկան ես լրիվ փոխել եմ ու արանքները այս ամեն ինչ որ ցույց են տալիս, այսինքն ես ինչ էի անում, մարդը ինչ որ մի բանի սովորում է, սկսում է անել, հետո տեսնում է դա կրկնվում է, իր ուղեղը սիգնալ է ստանում, որ դու ինչ որ բան հասկացել ես, ինքը դե ուրախանում է, որ ինչ որ հնարքի է տիրապետում, տիպը ասաղ ջոգել եմ բան, մեկ էլ սիտուացիա եմ ստեղծում, որ ուղեղը ասում է հլը մի րոպե, բայց ոնց որ այդքան էլ լավ չեմ ջոգել, ստե մի քիչ ուրիշ է այս կոմենկոմ, բարթացնում եմ, բայց այդ բարթություններից հետո թողում եմ ինքը մի քիչ այդ բարթությանը ընտելանա, որպեսզի հասցնի հաճույք ստանա իր քթած լուծումներից, այսինքն այնտենց գծով չեմ բարձացնում էլի, միանգամից ասենք ամեն հաջորդը բարթ, ամեն հաջորդը բարթ, որովհետև այդ ժամանակ մարդը չի հասցնի այդ հաճույքը վայելի, որ ինքը հասկացել է ու իրա մոտ պետքա տպավորություն ստեղծվեր, որ ինքը ավելի խելոք է, քան այս խաղը սարքողը, այսինքն էդի ոնց է ստացվում իրա մոտ, երբ որ ինչ-որ մի բան ինքը հասկանում է ու տեսնում է արդեն կրկնողություն է գնում, ինքը մտածում է, որ վերջ, էլ ինձ չես զարմացնի, կամ ես գթել եմ ու ամեն հաջորդը ես ավելի հեշտ եմ կարողանում լուծել, որովհետև ես մեթոդը բռնել եմ ու այդ զգացողությունը, սուտ զգացողությունը, հա, պետք է իրա մոտ ստեղծվի, որ ինքը մտածի, որ կոպիտ ասած խաղից խելոք է, այսինքն ինչ-որ հնարք է մտածել, որով գռալով գնում է, ու տենց մի քանի լևել ամեն մեկից հետո նենց հարած, որ էլի իրանք խաղում են, իրանց թվում է, թե ինչ-որ բան ջոկել են, ու լոգիկան ասենք միանգամից ես փոխում եմ, որտեղ եթե չփոխեմ, ինքը շատ շուտ դրանից կձանձրանա, այս հաճույքը ստանում է, հետո ինտրիգա չի զգում ու ասում է, սո էլի, այս սպառում է իրան այդ ամեն ինչը։ Այս նույն այդ բաներն է, որը այս լոգիկան թողել եմ նույնը, մի քիչ մոտեցումներն է փոխած, օրինակ ստեղ օրինաչափություններն է շատ ու մարդը արդեն ոչ թե փորձել է ինչ-որ բան գտնի, այլ հասկանա այս քթացներից որ մեկն է ավելի օրինաչափ, որտեվ սենց էլ կարա ինքը օրինաչափ գտնի, բան գտնի, սենց էլ կարա գտնի, սենց էլ կարա գտնի,
Հա, ու ինքը արդեն կոնկրետ պոզաներով է մանկել, այսինքն այս սենս բան կամ այս սենս բան, դժվար ինքը այս սենս ու սենս կանգնացնի։ Հա, ինքը զգում է, որ այս մեկը պետք է լինի օրինաչափ, այս մեկը օրինաչափ։ Այստեղ զուտ իր վերջնական արդյունքը ստանալու համար պետք է ուղղակի հասկանա, որ օրինաչափությունն է, որին համընկնում։ Բացի այդ, հիշացնեմ, որ խաղի մեջ միշտ հուշման մի քանի մակարդակ կա, այսինքն խաղը կարա քեզ հանելուկին ման ինչ-որ բան ասի, որ թողի քո ուղեղը էլի մտածի դրա վրա ու հասկանա դի մոտավոր ինչ կլինի։ Եթե այդ մարդուն օքեյ չի, այնտեղ հնարավորություն կա, որ ինքը բառով ասում է, որ էսի, ասենք, ավազի ժամացույց է կամ ինչ-որ իր է, եթե դա չի բավարարում, այնտեղ իրան ուղղակի նկարն են ցույց տալի, թե դու ինչ պետք է վերջնական ստանաս, այսինքն մենք թողել ենք, որ տարբեր ցանկության տերմարդ, հա, եթե այդպես կոպիտ չասենք, մտավոր ունակության տերմարդ, որովհետև այստեղ այդքան մտավոր ունակության հարցը չի, ինչքան ինչա մարդ ուզում էս ամենից ստանա, որովհետև մարդ կա ուղղակի ուզում ասա complete անի, վերջանա, այս process-ը իրան հետաքրքիր չի, ինքը ուզում է ուղղակի ամեն ինչ իր տեղում լինի, ամեն ինչ ավարտված լինի։ Մարդ կա, ինքը սիրում է ինչ որ տանջվել, մտածել ու ըստ իր մտածածի ինչ որ բան ձեռք բերի, որից ինքը ստանա հաճույք, ու քանի որ աուդիտորիան մեծ է ու թարգետ աուդիտորիա տենց առանձնապես չի եղել, ու պարզա պազլ սիրողներն են եղել, բայց պազլի մեջ էլ, տոյս մի քիչ դեղ հստակ բաներ չկա էլ, որ ես բաները պետ կալինի, դրա համար խաղի մեջ այդ բանը թողած է, իրա գեյմ դիզայնի մի մասն է, մարդ կա, ասենք, մենակ այդ նամյոկներն էր վերցնում, որ մոտավոր հասկանա էսի կենթանի է, թե առարկա է, զուտ այդքանը, որ ասենք իրա տեսած օբրազները իմանա որ ուղղության վրա տանի, օրգանիկայի թե մեխանիկայի, մարդկա ասում է դու ինձ բառը ասա, ես օբրազը կքտնեմ, մի խոսքով ստ այդ ամեն ինչի տեղերը իրոք թողած է։ Так, 4-րդ։ Հա, ստեղ օրինակ էլի 4-րդ տեսակի բարդության առումով ստեղ սենց բաներ կա, որ էլի լիքը օրինաչափությունները մեջը թողել, միջև է դեթե նկատեիք մյուս ռակուրսներից օրինաչափություններ ես չէի անում, թողելով, որ մարդը զգա, որ ոչ մի բանի նման չի ու հենց մի բանի նման ա, ուրեմն ինքը ճիշտ ուղղության վրա, իսկ ստեղ նայեք, սա էլ ա ուղեղի համար օրինաչափություն, այսինքն ինչ-որ ֆորմա է կոնկրետ, էս էլ ա ֆորմա, էս էլ ա ֆորմա, մանավանդ եթե էս երկու անցքը մեջով անցնում ա, ինքը զգում ա, որ ինչ-որ օրինաչափություն կա, էս մեկը մի քիչ թողել եմ սենց խառը լինի, օրինաչափություններ մենակ մի տեղ լինի, որ շատ բարդ չլինի, էս այդ արանքի մի քիչ հեշտերն էր էլի, օրինակ այն կամերան ինքը սրանից հաստատ դժվար ա, էդի ավելի հետո ա, էս ոնց որ արանքիններն ա, ու նենց հիմա էլ, որ մի կտորը նման լինի իրա իմացած մյուս ձևին, իսկ մյուսը չէ, մյուսի մեջ օրինաչափությունները շատ են, ստե մենակ մի տեղ այդ օրինաչափությունը։ Ու էս հետաքրքիր չի, հա, նույնն էլ ստեղ, ասենք ստեղ երկու կտորն էլ օրինաչափությունների հիման վրա է ստեղծված, ու ստեղ նենց արած, որ այն ինչը իր իսկական տեսքի համար պետքա պատասխանի, ինքը այդքան էլ հասկանալի չի ինչ է, այսինքն մարդը ստեղ ինչ-որ ասիմետրիա է տենում, հա, նույն ձևով ասենք ստեղ կարա տենա, իսկ ես մի կտորի մեջ կոնկրետ ինչ-որ ռակուրս կա, ստեղից իր համար ավելի օրինաչափ բանա, այս ինչ-որ հավաքված օբյեկտ ատենում, բայց ես իրան շեղելու համար ա, ու էլի շատ ես չեմ արել։ Так, հիմա մի քիչ բարդացնենք, հա, ստեղ էլի արանքի խնդիրներից կա, ես արդեն թեման փոխվում ա, ստեղ սիմվոլներն են, տարութիվ, ստեղ արդեն առանձին մասնիկներից, ինչ ասես, մարդ կարա մտածի, ու այս էլի ընտրության մեջ անգնում, թե որտեղից կամ որը որին ինքը պետք է կպցնի, որտեվ ամեն ռակուրսից ինչ-որ օրինաչափություն բան կա, մանամանդ, որ մարդը գիտի այս տարերի ու թվերի հետ է կապված, բայց սրանից հետո այս կրկին մարդը լուրջ բարդությունների է հանդիպում, քանի որ կտորները բաժանվում են երեք մասի, այս ավելի մի էտապ խորը բարդությունը արած, եթե սենց իրարից մի քիչ հեռվասնեմ, ու առանձին այս կտորը, որ մարդը հավաքի, հնարավոր է չհասկանա ինչա, մանամանդ, որ ստեղ էլ կա օրինաչափություն,
ստեղ օրինաչափություն ավելի շատ իր սխալ տարբերակի մեջ կա, օրինակ էսա ճիշտը, բայց էս ավելի օրինաչափա, ու մարդու ուղեղը ավտոմատ սկսում է սկզբից օրինաչափությունները հավաքի նոր մտածի շեղումների մասին։ Եթե նայեք, ստեղ կոպիտ ասած է սիմետրիա, իսկ մարդու ուղեղը ավելի հեշտ ընկալում է սիմետրիան, քան ասիմետրիան, դրա համար ինքը ավելի շուտ էս ֆորման կմտածի, որ ինչ-որ բանի հետ կապ ունի, քան էս ֆորման, որը ոչ մի բան մարդուն չի ասում, պլյուս նայեք, ստեղ մի հատ այսպես սիմետրիա կա, որ էլի ուղեղը սիգնալ է ստանում, որ սա ինչ-որ կոնկրետ բան է, իհարկե ստեղ ամեն մեկի մոտ է սիմետրիա, չեմ դրել, վերևի կտորը սիմետրիա չի, բայց այս երկու կտորը կոնկրետ սիմետրիա է, որով ինքը փորձելու է ինչ-որ բան հավաքել, այս մի քիչ, չնայած չէ, այս ստեղ էլ կա սիմետրիա, օրինակ այս արդեն լուրջ բարդություն է ուղեղի համար, որովհետև վերջնականը սաղ ասիմետրիկ կտորներից հավաքելը այդ դժվար է, այսի նախորդներից, ասենք կոնկրետ բարդ է, բայց սրանից ուժս բաներ էլ կա, չեմ անջատվել, չէ, կապի ժողովուրդ, մեկ-մեկ խոսացեք, կամ կամերաները որ միացնեք, ես կջոկեմ, որ նայում եք sense մի քիչ ոնց որ դիժելն եմ ինքս ինձ խոսամ։ Ինձ էլ ճիշտ հասկացեք էլ, եթե հնարավոր է կամերա միացրեք։ Լսում եմ, լսում։ Հա, բայց ես հիմա տանդատ վախ կա, որ ես կոմպիս հետ եմ խոսում։ Ես էլ էլի երեք կտորից է բաղկացած, իհարկե ես ավելի շուտ է ես հավաքել զուտ ֆանի համար, հետո երբ որ ունեցա բարդության սանդղակը, հետո զգացի արդեն իրան որտեղ տեղադրեմ, բայց ես ոնց որ հերթականությունով չեմ արել էլի, բայց դեղ էլի տեսեք կա կոնկրետ օրինաչափություն, այսինքն sense օրինաչափություն կա, sense օրինաչափություն կա, որ էլի մարդուն խառնում է, ստեղ էլ էլի, այս ավելի ավարտուն սիմետրիկ տեսք ունի, ստեղ էլ, տեսեք, էլի անցք կա, բայց էսի հետի չի։ Այս մի քիչ ասիմետրիկ է, այս էլի ահագին բարդություն է իրանից ներկայացնում, շարժվենք առաջ, կոնկրետ բարդ սա է, որովհետև ահագին անսովոր իրավիճակի մեջ եմ մարդուն դնում, ստեղ ոչ մի կտոր իր վերջնական հավաքած տեսքով ոչ մի բան չի հիշացնում, ու նույնպես բոլոր ռակուրսներից ինքը կարա մոտ լինի վերջնականին, այսինքն լավ չարչարվում է մարդու ուղեղը, որտեղ ինքը անթատ փորձում է ինչ-որ կանոնավոր բան գտնի, իստեղ ասեմ, նայեք իրարից հեռացրեցի, արդեն քաոս է տիրում, ստեղ էլ ասենք համ sense ինչ-որ օրինաչափություն կա, որը մարդը կարա փորձի հասկանա, որ ստեղ մի բան է գտել, հա, ու էս էլի բարդ լեվելներից է համարվում, ու ստեղ շատերն են չարչարվում, ու ոչ բոլորն են կարացել հեշտ ու հանգիստ անցնեն, իսկ եթե անցել են, ապա էս կոնկրետ իրանց ուղեղը ստրեսի է ենթարկում, որտեղ եթե ստարը սենց իրարից հեռացնեմ, ոչ մի ձև մարդու ուղեղը ոչ մի օրինաչափություն ստեղ չի գտնելու, ստեղ շատ-շատ են տանջվել, որտեղ էս կտորները ոչ մի բան չի իրանից ասում, նույնիսկ ամեն մեկ եթե շրջած լինի նույն ձևով հակառակը, այս մի կտոր հավաքած լինի թարս, այս խնդիրը չի լուծվում, օրինակ էս կտորը ոչ մի ձև չի հասկացվում, որ նա իր օրինաչափ վիճակը, կամ էս ասենք 1000 ռակուրսից կարա լինի, իսկ տարի դեպքում կոնկրետ մի բան ինքը պետք է հասկանա, տեսեք, ստեղ ինչ-որ օրինաչափություն գտավ, բայց էս ընդհանրապես կապ չունի լոգիկայի հետ, էս լավ բարդ լեվելներից է, նու էս էլ այլի նույն շարքից, իհարկե ջիտարի նման այդքան պրոբլեմատիկ չի, որտեվ ստեղ գոնե մի քիչ ինչ-որ կտորներ կան, որը մարդը ինչ-որ ժամանակ հետո կհասկանա իրանց օրինաչափությունը, բայց միջև է տես ամեն ինչի մեջով ինքը պտտվելու է, գցել բռնելու է, օրինակ էս կտորն է շատ խաբուսիկ, իր մեջ մի քանի համաչափություն կա, բայց կոնկրետ մեկն է պետք, բայց ասում եմ, ջիտարին էսի չի հասնի, ջիտարից ավելի բարդերը, որ մարդկանց ստրեսի է ենթարկել,
Այդ սրանք են, տակ եսի խյաստը հայտնվել, ուր ես հեսա, աստեղ երկու լայթ հայքել, սմեկին ասենք ստեսչում, ստեղ էլ էլի մարդու վորմը է, բայց ես մի կտորը հերասնեմ, դուս տելի լրիվ մարդու ուղեղը շպոտվելու է, դուս թե կուզ իրեք ես ընձի հավակի, ինքը կարող է չհասկանա, որը որից հետո է, բացի հետ մեկը մի քիչ սենց եղավ, մեկը եղավ հակառակ, այս էլի ուժսա, էլը չեմ ասում, որ ստեղ ամեն մեկը սենց սկսելու ապտտվել ու արդեն մարդը ծերը չի գտնելու, ստեղ ոչ մի սիմետրիա, ոչ մի օրինաչափություն չկա, այս օրգանիկան ծբխելը շատ հեշտ է, հավաքելը շատ, շատ դժվար է, բայց ես էլ էլի վերջը չի, հա, ստեղ սենց օրինակ այս սպորտի թեմայից է, սնոուբորդիստ կա, որ էլի այսենց փարթերի վերածած ոչ մի բան չի հիշացնում, այս կտորներն էլ ամեն մեկի իրանով ոչ մի լոգիկա չունի ու մարդը կարա շատ երկար փնտրտուկների մեջ լինի, մանմանց թե չոր ձեր կա, կիսա ձեր կա, շատերը փորձելու են ես ինդե միասնեն, ինդե մի խոսքով էլ երկար բարակ պատմություն է, ու եկանք կատաստրոֆիկ դժվարներին, այս, ստե չգիտեմ, եթե տեսենք 20 միլիոն հոգի ես խաղացել է, կարող է մի 100 հոգի եսի հավաքած լինի, 20 միլիոնից, որովհետև ստե կաշմարը զգացեք, այս լոգիկան լրիվ փոխած է, այսինքն ես լրիվ նոր խնդիր եմ ստեղծել մարդու ուղեղի համար, այսինքն օբյեկտը ստացվում է այն դեպքում, երբ որ սաղ շարված են մի գծի վրա, ոչ թե կողքերից եկել հավաքվել են, ու ստեղ քանի որ նույնիսկ այս դիրքով շատ դժվար է հասկանալ էսի ինչ է, ամեն մեկը սենց փոխվեց, սո, ստեղ պազլը քանդվեց ու կաշմարը ստեղ բավականին լուրջ է ու իրա մեջ լիքը ուրիշ գարմոնիաներ կա, որ մարդ փորձելու է չոր ասեղներ, պոմպեր, ինչ ասես, հավաքի, հա, այս կլորը ինքը կտենա կլորա, բայց այս կլորը ոչ մի բանին չի կարալու միացնի շատ երկար ժամանակ, որտեղ միջև հետ իրա մոտ ինչ ստացվել է, եղել է կողքից հավաքելով ու շատ ժամանակ անցել են կամերայից հետո, ինքը այդ մեխանիկան շատ ուշ կհիշի, որ բայց մի քանի տեղ տենց փորձ իրա համար թողել եմ երկու հատանոցի, որ ինքը հասկանա բաներ կա սենց է պետք հավաքել, ոչ թե իրար կպցնելով, ու այս կատաստրոֆիկ բարդերից մեկն է, նույնիսկ կարող է ես, այսինքն եթե երկար վաղ չնայեմ, իմ մոտ մի 5 վայրկյան տևի, միջև ես իրան հավաքեմ, ու կարող է 5 վայրկյանը շատերի համար խնդալու արագություն լինի, բայց հաշվի առնելով, որ սաղ լեվելները 2-3 վայրկյան հավաքում եմ, ես կարող եմ 5-6 վայրկյան տևի, եթե ես իրա մոտ ինչ-որ կլուչևոր բաներ կա, որ հիշում եմ, քանի որ ես եմ հավաքել, պետլյաները սաղ գիտեմ, իմ մոտ ասենք 6 վայրկյան հետո ոնց էլ ինչ լինի, սենց արագ-արագ ֆռռացնելուց կստանամ, բայց սրանից ավելի բարդն էլ կա, այդ այս է, նույնիսկ մեր թմի մեջ մարդ կար, սրա համար ինձ քրֆում էր, որտեղ ինքը ուղիղ 2 ժամ, չեմ չափազանցնում, 2 ժամ չէր կարում էսի հավաքել, ինչու՞մն է սրա պրոբլեմը, սա պրոբլեմը նրանում է, որ ինքը, եթե սենց իրարից հեռացնենք, իրա վերջնական դիրքով ավելի քիչ ստրուկտուրա ունի օրինաչափության, քան այս դիրքերով, հիմա նայեք, ստեղ կոնկրետ բան կա, որը մարդուն էլի ուղեղին ստիպում է, ասում է, որ դու ստե բան ես գտել, տես ինչ-որ զամոկ կա, իրար միացավ, բայց եթե երկար ժամանակ ինքը սանով ոչ մի բան չի կարում հավաքի, ինքը գալիս է այս մի օրինաչափության վրա, այս օրինաչափությունից հետո ինքը գտնում է ստե օրինաչափություն, այս օրինաչափությունը իրա ջոկելով ուզում է գա, բերի, միացնի, օպ, այս օրինաչափությանը, հա, ստեղ մի բան սարքի, այստեղ լրիվ հերիք չի ամեն կտորն է իրա համար առանձին պատմություն ունենում, համ էլ այդ կտորներով ես ստեղծել եմ երրորդ խորության լոգիկա եմ ստեղ ստեղծել, որը մարդուն ահավոր ձևի շեղում է, ու իրա մոտ միշտ անհասկանալի է մնում, այստեղ ինչ-որ կոնկրետ լոգիկա գտել է, ասենք այդ 2 ժամվա մեջ մի 100 անգամ մարդը համոզվում էր, որ էսի ճիշտ է գտել, ուզում է հասկանա էսի որն է մցնելու ու տենց են իր մոտ էտի չի ստացվել, ես սենց ասեմ,
ըստ ամենաբարձրից է, ամենա, եթե կա երկու հատ բարձր օբյեկտ, էսի երկրորդն է, որտեղ առաջինը ցույց կտա, որ նա, ովշեմ, էսի շատ ուղեղի համար ստրեսային խնդիր է, որովհետև ինքը գտնվում է խաղի վերջերում ու մարդ ուղեղը միջև այդ լիքը վարժություններ է արել, լիքը օրինաչափություններ է, այսինքն իմ սաղ դրած ծուղակները ինքը պետք է անցած լինի, որ հասած լինի սրան ու իրան թվում է ինքը սքիլ ունի, то есть ինքը փորձ ունի, հա, փորձ ունի կոնստրուկցիայով հավաքելու, իրար մեջ դնելու, իրար կողք դնելու, սիմետրիկ, ասիմետրիկ, օրգանիկ, մեխանիկ, то есть ինքը իրոք ուղեղը, ասենք այդ պահին սքիլ ունի, ուստեղ սխիա ստրեսուտում, որովհետև ինքը հասկանում է իր սաղ սքիլերը հոդս են ընկել, ու ասենք ստրեսա, որ ստեղ ուղեղը ուտում է, ես անձամբ տեսել եմ ինչ օրն է անգել մարդ, որը մնացած այն լեվելները ձեզ ցույց եմ տվել, շատ արագ ու շատ ճկուն հավաքել է, ասենք իրա մոտ ինչ-որ շատ ուժեղ էր այդ ամեն ինչը ստացվում, բայց ստեղ պրոստը ստրես էր մոտ էլ լուսուս, որ ինձ աշխարհի վերջի բառերը ասես ճիշտ անգերս էր, բայց ասենք ուզեմ ասեմ շատ ստրեսովի խնդիր է այս ուղեղի համար, հաշվի առնելով միջև այդ ոնց եմ ես իրան պարապացրել։ Եվ հասնում եմ ամենավերջի բարդ խնդրին, այս խնդիրը բարդ է նրանով, որովհետև եթե այն մյուս տեղերը նամյոք կար, թե ինչ կարա լինի, այս լեվելում ոչ մի հինտ, ոչ մի բան չկա, ես ճիշտ է թիմը ասում էր այդ ոնց կարա տենց լինի բան, ասեցի ոնց ուզում է լինի, ես սենց եմ մտածել, պետք է սենց լինի, թե այստեղ ոչ մի բան մարդուն չենք հուշում, սա բարդությունն էնա, որ իր վերջնական արդյունքը ահավոր պրիմիտիվ է, իսկ այն ինչից որ բաղկացած է իր կտորները, իրանք շատ լուրջ 1/3 գարմոնիայով լոգիկա ունեն, ուստեղ շատ տարբեր համաչափություններ կա, հենց իմինը 1/3 գաղափարով եմ տարել, իսկ 1/3 ուղեղի համար շատ ծանոթ գարմոնիայա, բնությունից, կոմպոզիցիայից, ենթագիտակցության մեջ ինքը շատ կա, ուստեղ այսենց լուրջ բաներ կա, համաչափություններ կա, եթե ես հիմա շեղեմ, ստեղ լիքը օրինաչափություն կարող եմ մարդ փորձի փնտրել, ստեղ կան կորեր, որ այս կորերը իրար ահակին լուրջ միանում է, ինչ-որ ստրուկտուրաներ է դառնում, բայց այս ստրուկտուրան վերջնական արդյունքի հետ ահավոր կապ չունի, ու դե մարդու մտքով չի կարա անցնի, որ այսի կուբա դառնալու, պլյուս բարդությանը գումարվում է այն, որ ոչ մի հուշում, ոչ մի բան չկա, ու այս վերջի լեվելն է, այս տես մենք նայել ենք ստատիստիկայով, ահավոր քիչ քանակի մարդ է էսի անցել, նույնիսկ մեր շրջապատում էլ, քանի որ լիքը ծանոթ մարդ կար, ինձ զանգում ասում էին, ապեր էս ինչ ես արել, կտամ կջարդեմ հեռախոսը, արի ասա, ասեմ դե վերջի լևելն է, պետք ասենք չարչարվես, որ վերջում զգաս, որ քո ուղեղը ինչ-որ լուրջ բան սովորեց էս ընթացքում, և հիմա եկա ամենակարևոր հարցին, խի ես այսքան մարամասը լոգիկան էս ամեն ինչի ցույց տվեցի, որ ստեղծեմ մի հատ սենց իրավիճակ, որ մեր մոտ հարց առաջանա, եթե ես արել եմ դիզայնը, լևելները, որտեղ ունեմ բեքգրաունդ, հա, մասնագիտական, այդ բեքգրաունդը օգտագործել եմ, ապա ստեղ ես ինչ եմ օգտագործել, հաշվի առնելով, որ ես այս տիպի խաղ չեմ խաղացել, այս տիպի պազլներ չեմ լուծել, այս տիպի բան չեմ կարա նայեմ ոչ մի տեղ, եթե վեսնեինք ցանկացած ժանրի խաղ, ես շատ հեշտ կարայի, то есть իրանք առուցե իր գեյմ դիզայնը, որտեղ օրինակ ունեի, կարայի վերլուծեի, մեխանիկան քանդեի, հասկանայի ինչու է պայմանավորված իր բարդությունը, հա, սկզբից ուշ են մեռնում, հետո շուտ են մեռնում, то есть գեյմ դիզայնի կլասիկ բարդանալու բաները որն են տարերը, այսինքն արագություն, հա, ինչ որ մի բան կա քիչ-քիչ արագանում է, որը քեզնից ավելի ուշադրություն ա ուզում, արագանալուց խնդիրն ա կիսվում, то есть եթե դու մի խնդրի վրա ես մտածում, կիսվում ա երկու խնդիր, երեք խնդիր, ու կախված ժանրից, ասենք ստրատեգիա կլինի, թե շութեր կլինի, շութերի դեպքում ասենք enemy-ների քանակն ա շատանում, դու պետք է անտրեսում խփես, պրիորիտետներն ա բարձան, մեկ ուժեղա, մեկը թուլա, քո ուղեղը անդադ մանա գալի, ասենք ուժեղ թուլ, հասկանալով ոնց իրան պետք ա դրսևորի, սկզբից թուլին խփի, ուժեղին խփի, թե ինչ որ հերթականություն, то есть քանակով ա խաղը բարթանում, արագությունով ա բարթանում, հա, այս դեպքում то есть շատ անհասկանալի լոգիկա ա, այսինքն ես էս սարքել եմ շատ ավելի վարժ, քան դուք ձեզ պատկերացնում եք, բայց այդ չի նշանակում, որ ես ինչ-որ տաղանդ եմ կամ ինչ-որ ֆենոմենալ բան ունեմ,
Ճիշտ է, շատ երկար ժամանակ ես չէի կարող հասկանալ, խեմ ես շատ հեշտ կարացել սենց բարդ ձևի ստրուկտուրաներով սարքել ու դժվարացնել, չունենալով նախկինում նման փորձ, բայց ես սխալվել եմ, ես իրականում նախկինում լուրջ փորձ եմ ունեցել, ուղղակի դրա մասին մոռացել եմ, իսկ իմ ուղեղի ներո ցանցը դա չի մոռացել ու ես ինտուիտիվ ես ամեն ինչը կարացել եմ սենց անեմ ու հիմա ձեզ ցույց կտամ այդ ինչա եղել։ Ուրեմն միջև շեդոմատիկ սարքելը մենք 15-ին 2012-ից սկսել ենք սարքել։ Ես 2012-ի կեսերից։ Ուրեմն ես այս խաղը սարքելուց 11 տարի առաջ, մեթ նայեք ինչ թիվ եմ ասում, 11 տարի առաջ շատ լուրջ փորձ եմ ունեցել սենց բաների մեջ ու դրա մասին մոռացել եմ։ Ուրեմն հետ եմ գալի իմ ուսանող, ավճիշտ ուսանող չէ, այսօր բանակից եկա մի տարի պարապել եմ ընդունելության քննության համար, ընդունվել եմ սովորելու, այս ընդունելության ընդունվելուց առաջ եմ ես խնդիրը լուծել, այդքան հին ա եղել։ Ինչ ա այս խնդիրը իրանից ներկայացրել։ Ուրեմն մոտ որ գնում մասնավոր պարապում էի, իրամոտ տարբեր լուրջ լոգիկայի խնդիրներ կար ապագա դիզայներների համար, ընդ սովետական լուրջ բազա էր, ինքն էլ ընդ տարիքով մասնագետ էր, ու ես իրամոտ պարապում էի գծագրություն, ընդեղ լծորդումներն էր, ակսոնոմետրիաներն էր, այսինքն գծային կառուցողական խնդիրներ էր, բավականին բարդ էրերով, լծորդումներով ու ակսոնոմետրիայի խնդիրներ էր, որը ծավալի մասին էր։ Ու իրա ժուրնալների մեջ ես միտը սենց խնդիր տեսա, ստեղ խնդիրը ես առաջի կտորն է, հեսա կասեմ եսի ինչա։ Ու ես ասեցի ես ինչ ա, տոյս այդ տարիներին իմ ուղեղը սնվում էր հետաքրքիր բաներով, տոյս են ինչ իմ համար անսովոր էր, հետաքրքիր էր, իմ ուղեղը ձգտում էր դրան, հետի 2002 թիվն ա եղել, այդ ժամանակ ինտերնետը հագեցած չէր եղել, հետաքրքրությունները ու ինֆորմացիան այտենց չի եղել ոնց որ հիմա, ու դրա համար իմ ուղեղը եթե մի հատ նոր բան տենում էր, կարչում էր իրան ու փորձում էր իրան մաքսիմալ հասկանալ, ասես դե էսի քեզ պետ չի, իմ բաժինը ուրիշ էր, ասես էսի ուրիշ դիզայներներին ա պետք, բայց ասես ամեն դեպքում ես խնդիրը էս ինչա ներկայացնում, ասես նայ, ես սենց ֆորմա եմ քեզ տալիս, դու պետքա պատկերացնես էս գծագրի մեջ ինչ ֆորմաներ կարան տեղավորվեն, որ իրանք լինեն տարբեր, բայց բոլորը էս լոգիկայի մեջ տեղանեն, այսինքն էս շեյփից դուրս չգան, այս իրա կոնտուրն է, այս գիծը նշանակում է ինչ-որ մի տեղ բաժանում կա, սուրանկյան նման կամ կտորի վերջանալու դեպքում, պունկտիրները նշանակում է այդ հարթության վրա մի տեղ կա կտրվածք, ու այս բոլորը տեղավորվում է ստեղ, այսինքն այս շեյփը եթե առանձին նայենք, այս այս պունկտիրներն է, այս պունկտիրներն է, այս գիծն է, նո էսի այս առաջի խնդիրն է, 1-2, ստեղ կորը անցնում է ոչ մի տեղ չի հատում, այս պունկտիրները ստեղ ու ստեղ են, նո շեյփը արդեն պարզ է, երրորդ տարբերակ էլի նույն լոգիկայով ասիմետրիկ, ստեղ էլի այս կորությունը ստեղ հատվում է նույն պունկտիրները, ու ասենք եթե մենք հասկանանք այս իրանց ինչ ա ներկայացնում, էսի նույն շեդոմատիկն է, տոյս կա ֆորմա, դու ստեղ պետք ա հորինես, խնդիրը պահանջում էր մի ֆորմայից հանել 4-5 հատ, բայց եթե ես հիմա ցույց տամ մի ֆորմայից քանի հատ եմ հանել ագահի պես, դու եք կտենաք իմ ուղեղը որտե՞ղ է այս ամեն ինչը զարգացել ու ձեռք բերել, ես չեմ բավարարվել, անցել եմ հաջորդին, էսի նույն ֆորմայի տակ են մտնում, ու արդեն ստեղ փորձում էի ինչ-որ խարակտեր մտցնել իրա գեոմետրիայի մեջ, այսինքն ավելի դինամիկա տալ, կոնկրետ ինչ-որ ավելի սուրանկյուններով անել, կորանկյուններով անել, ու այս բոլորը, այսինքն այս ֆորմանը, ինչը ցույց եմ տալի, սա համընկնում են դրա տակ, բայց խնդիրը այսքան չէր պահանջում, ինքը ասում էր 4-5 հատ, ես ասել եմ 11-ին, ես շարունակել եմ այդ խնդիրը լուծել, հա, ստեղ արդեն մի քիչ ինչ-որ բետմենի ստիլիստիկայով եմ փորձել գնալ, ստեղ ավելի ինչ-որ միլիթրի էլեմենտներ եմ փորձել մտցնել, տոյս լրիվ ինչ-որ մոնումենտալնի դիզայնի ուղղության վրա եմ շեղել, ու սանով չեմ պրծել, էսի 20-րդն է, հա, որը ես ավելի եմ բարդացրել, ու ասենք ես չեմ ալարել, ես ամեն ինչը լուսուստվերով, ծավալով
Տես նկարել եմ, խնդիր էդել չէր պահանջում, ինքը սխեմատիկ էր ասում արա, իսկ ես փորձում եմ լուսուստվերով անել, որտեղ ստե եթե տեսնում եք ավելի բարդ կորություններ եմ տվել ու ասենք առաջի հայացքից կարողա նայողը չհասկանար, ես քիթը կախա թե չէ, ես տես ինչքան որ այդ պահին տես հələ ես ակադեմիա չէի ընդունվել, հələ ես նկարչություն նորմալ չգիտեի, ես ինչ գիտեի, եթե փորձում եմ մաքսիմալ օգտագործել, որ ստանա այդ ամեն ինչը։ Ես էսի գտել եմ մի ամիթ, էսի էտի չի, էս մի խնդիրը սխալա, ստեղ այսենց պունկցիրներ ամեջով անցնում, ուղղակի էս մեկի այս իսխոտնիկը չկա պահած, էս տունը հավաքելուց մի ամիթ եմ գտել, ու ես հիշել եմ ինչ քանակի է ես էս ամեն ինչը անում, ուրեմն այդ ժուրնալի մեջ ես չեմ հիշում ինչքան կար խնդիր, այսինքն ինչքան կար այսենց ֆորմա, ու ենթադրում եմ, որ 50-ից 200 հատ կարար լիներ այդ ժուրնալի մեջ։ Ուրեմն ես այդ 50-ից 200 հատն ու հաշվենք 100 հատ կա այդ խնդիր, ամեն 100 հատը 20 անգամ ես տարբերակ փորձել եմ ու այդտեղ իմ ուղեղը լուրջ թրեյն ա եղել աբստրակտ մտածելու վրա, հա, երևակայելու վրա, հորինելու վրա, ես չեմ ասում տարիներով եմ արել, ես ամեն ինչը մոտս տևել ա մոտ 6 ամիս, ուղղակի իմ դուրը շատ էր գալիս, մոտիվացիան ինձ թվում ա այստեղ, քանի որ ինքը իմ ընդունելության հետ կապ չուներ, տոյս չէի կարա ընդունվելու խաթր անեի, ես գիտելիքի ինձ պետ չէր ընդունվելու համար, այդ մոտիվացիա չեմ համարում, գումար հայթայթել մոտիվացիա չեմ համարում, ինձ թվում ա միակ մոտիվացիան, որ ում մոտ որ պարապում է, իմ համար ինքը ավտարից է դեր, ու ես փորձում եի իրան գոհացնեի, հա, տոյս ինքը էս գծով կոպտեսած մի ռանկ ինձնից բարձր էր, ու ես ուզում եմ իրան ցույց տալ, որտես ես էլ եմ խելոք ու ես ուրիշ մոտիվացիա չեմ գտնում, որովհետև պրոստը պատճառ չկար, ու բացի հետաքրքրասիրությունից ու քանի որ այդ ժամանակ ասեմ, տենց ինթերթեյնմենթը շատ չէ, ճիշտ է, համբյուտերնի խաղեր միշտ էլ եղել են, բայց այդ շրջան ինձ խաղերը աբսոլյուտնի չէին հետաքրքրում, դա այն շրջանն է, որ խաղերը տգեղ էին, տոյս and PlayStation-ական քառակուսի գրաֆիկաներ, իսկ ես ոչ մի ձև այդ գրաֆիկան էսթետիկայով չէի հավանում ու խաղերը այնքան էին կրկնվում, ես բավական մոռացել էի, որ կա խաղ, ինձ ոչ մի բան չէր հետաքրքրում, ես մինչև 2010-ից, կոպիտ ասած 99-ից մինչև 2010-ից աբսոլյուտն խաղ չեմ խաղած, որտեղ իմ համար ոչ մի հետաքրքիր բան չկար, ֆիլմ առանձնապես չեմ նայել ու իմ ուղեղը ինչ-որ sense բանը հայտնաբերել, այս անկուշտի պես նստել սրա վրա, ասենք, ու այս տիպի շատ բաներ եմ արել, պրոստե սխեմ հենց այս ցույց տալ, որտեղ էսա կապված շեդոմատիկի, puzzle-ների հավաքելու skill-երի ֆունդամենտը, որտեղ եթե ես այսքան արած չլինեի, ես այտենց արագ այն ամեն ինչի լոգիկան չէի կարա բաժանել ըստ ուղեղի բարդության, ես ափսոս սանք չեմ ողել, որտեվ այդ վաղ ոնց որ ես բավարարվեցի պրծա ու սաղ թափել եմ մի ծրարա տենց մնացել, որը ես հիմա ձեզ ցույց եմ տալիս, այսինքն ես մի խնդիրն ա, որը միջև 20 հատ լուծածնա, ես մեկն էլ ինչ որ տես շարունակությունը չկա, տես 1 2 3 4 5 6 ու ես մեկը բրակով ընդնի ա, ու ես ես գտա մի քանի տարի առաջ ու իմ հարցի պատասխանը ես ստացա, որովհետև ես միշտ համարել եմ, որ մարդը չի կարա անի, չի կարա լուծի մի հատ խնդիր, որի փորձը ինքը չունի, թեկուզ ուրիշ մոդուլներով, օրինակ խաղ սարքել, գեյմպլեյ սարքելը այս խնդրի հետ կարծես թե կապ չունի, բայց մոդուլային մտածելակերպ որպես հմտություն, այս էսի հենց ֆունդամենտն է, ու այդ հարցը ինձ իրոք երկար ժամանակ տանջում էր, որտեվ գիտականորեն է տենց նույնիսկ ապացուցված, որ եթե դու պրակտիկա չունես քո ուղեղին ինչ-որ սքիլերի կամ ուղեղը ինչ-որ խնդիրների մեջ վարժված չի, դու դրա նման խնդիր հանդիպելուց ինքը պետքա զրոից շատ մեծ ճանապարհ անցնի, որ կարանա դա լուծի, իսկ ասեմ շեդոմատիկի puzzle-ները ես շատ արագ էի սարքում, զարմանալի օրեն արագ ու ինձ թվում էր, թե դրա մեջ դժվար բան չկա ու շատերն են ինձ հարցրել, բա ոնց ես հավաքել, դե ասեմ սկզբից ֆորման գծել եմ, հետո հավաքել եմ, ասեմ հա բայց ոնց է քոնը տենց լավ, մնացածինը տենց վատ, տես շատերն են փորձել էդի անել, բայց տենց չի ստացվել ոնց որ իմ մոտ, ես
Տենց ես իմ, տենց մի պահ եղել է, դե հաս, ամեն մեկը մտածում է, դե ես ուրիշ եմ, դե իմ մոտ կարա, ուրիշ ձև ստացվի, բայց ինչ-որ ժամանակ հետո ես զգում եմ, որ չէ, էլ, դա տենց հիմար ուղղություն է, դու ես չես կարա, դու տենց, ինչ-որ իծնե տաղան դլնես, հա, դու կարող հակումներ ունենաս, մի քիչ պարապես մկաններդ ավելի շատ աճեն, քան այն մարդը, ում մոտ, ասենք, տենց մկանային հակում չկա, ինքը, տենց, մի քիչ ավելի ուշ մկանային մասը կհավաքի, քան ասենք մյուսը, բայց ես այս ինչ-որ անհասկանալի տեղից էր ու ես ամենից հետո ես հասկացա, որ դեից այն մոտ այդ ամեն ինչը եկել ու այսքանն էի ուզում ձեզ ցուստայ պատմել, հիմա եթե հարցեր կա, խնդրեմ։